Մեկ տարի առաջ այս օրը Կիևում սպանվեց լրագրող Պավել Շերեմետը։ Նրա ավտոմեքենան պայթեցվեց մեքենայում տեղադրված ռումբի միջոցով։ Այսօր տասնյակ լրագրողներ, քաղաքացիական ակտիվիստներ, ընկերներ, գործընկերներ պահանջում են բացահայտել հարձակման պատվիրատուներին և ինչու է տեղապտույտ տալիս հետաքննությունը։ Մոտավորապես 200 մարդ մոմեր վառելով Շերեմետի զոհված վայրում, որտեղ նաև ժամանակավոր հուշարձան է տեղադրված, շարժվել են դեպի Ուկրաինայի նախագահի նստավայր և կառավարական այլ շենքեր ներկայացնելով իրենց պահանջները։ Յուրաքանչյուր վայրում նրանք պահանջել են, որ իշխանությունները կատարեն սեփական պարտավորությունները, հետաքննեն Շերեմետի սպանության գործը, հրապարակեն ամբողջ տեղեկատվությունը, որը հանրությանը դեռևս հայտնի չէ։ Ցուցարարները կառավարական շենքերի մոտ պարզել են հարցական նշաններ պատկերող պաստառներ։ Ուկրաինայի նախագահի նստավայրի մոտ ոստիկանությունը մոտավորապես 100 մետր հեռավորության վրա կանգնեցրել է ցուցարարներին։ Ակտիվիստներից մեկը մայթին գրել է, ով սպանեց Պավելին։ Ներքին գործերի և ազգային ոստիկանության շենքերի մոտ ռազմական ոստիկանությունը փակել էր շենքերի մուտքերը, բայց թույլատրել են լրագրող պատգամավոր Մուստաֆա Նաեմին նույն հարցով պաստառը փակցնել պատին։ Մի քանի րոպեից ներքին գործերի մամուլի խոսնակ Արտյոմ Շևչենկոն ցուցարարներին ասել է, թե քննիչները չեն թույլատրում գործի մասին նոր տեղեկատվություն հրապարակել։ Այն ամենը, ինչը չի վնասի հետաքննությանը, ազգային ոստիկանությունը արդեն հայտնել է փետրվարի 8-ին կայացած մամուլի մեծ ասուլիսում, ասել է նա, նշելով, որ Շերեմետի սպանության գործում չկան տեսանելի կասկածյալներ կամ մեղադրվողներ և լրագրողներին կոչ է արել նրանց տիրապետած ցանկացած նոր տեղեկատվությունը կիսել իշխանությունների հետ։ Ներքին գործերի մամուլի խոսնակն ասել է, թե ընդունում են, որ հետաքննությունում կարող են լինել որոշ սխալներ, բայց դրանք ուղղվել։ Մեկ տարի առաջ այս օրը առավոտյան Պավել Շերեմետը դուրս գալով տնից նստել էր Սուբարի ավտոմեքենան ռադիոյի շենք գնալու համար, որտեղ նա առավոտյան ծրագիր էր վարում։ 7:45 րոպեին մեքենայի տակ տեղադրված ռումբը պայթեց սպանելով լրագրողին։ Նա ծնվել էր Բելարուսում, Ռուսաստանի քաղաքացի էր, բայց բնակության վայր էր ընտել Ուկրաինա։ Ուկրաինայի իշխանությունները անմիջապես արձագանքել էին լրագրողի սպանությանը, խոստանալով բացահայտել մեղավորներին։ Սա պատվի հարց է, բոլոր միջոցները օգտագործելով, որքան հնարավոր է արագ բացահայտել այդ հանցագործությունը։ Մեկ տարի առաջ ասել էր Ուկրաինայի նախագահ Պետրո Պորոշենկոն, սակայն մինչ հիմա հետաքննությունը որևէ արդյունքի չի հասել։ Իրավապաշտպան լրագրողական կազմակերպությունների ներկայացուցիչները, գործընկերները, նրա ընտանիքի անդամները չինովնիկներին մեղադրում են ոչ կոմպետենտության, անփութության կամ հետաքննությունը դիտավորյալ ձգձգելու մեջ։ Լրագրողների պաշտպանության կոմիտեի անցած շաբաթ հրապարակված զեկույցում քննադատվում են Ուկրաինայի իշխանությունները։ Զեկույցը ավելի շատ հարցեր է առաջացնում, քան պատասխաններ։ Անցած շաբաթվա ընթացքում Ուկրաինայի նախագահ Պետրո Պորոշենկոն լրագրողների պաշտպանության կոմիտե կազմակերպության ներկայացուցիչների և Շերեմետի ընտանիքի անդամների հետ հանդիպմանը ասել էր, թե դժգոհ է հետաքննությունից, և ասել էր, թե առաջարկել է գործում ներգրավվել միջազգայնորեն հայտնի ճանաչված հետաքննիչների, հուսալով ակտիվացնել քննությունը։ Պավել Շերեմետի զոհված վայրում այսօր ծաղիկներ է դրել Ուկրաինայում Միացյալ Նահանգների դեսպան Մարի Յովանովիչը։ Ազատության թղթակիցը նրան հարցրել է, թե արդյոք Պորոշենկոն դիմել է ԱՄՆ-ի իրավապահներին։ Դեսպանն ասել է, թե նման խնդրանքից տեղյակ չէ։ Լրագրողների պաշտպանության կոմիտեն փաստում է, որ Ուկրաինայում լրագրողների սպանության գործերի բացահայտումները անբավարար է։ 1992-ից Ուկրաինայում 7 լրագրող է սպանվել, որից 5-ի գործը բացահայտված չէ, մեղավորներ, դատապարտվածներ չկան։